ՀՑ Բանկ 8. Ժամկետներ և արտադրողականության ցուցանիշներ։ Ավարտին է մոտենում ՀՑ Բանկ համակարգի տեխնոլոգիական արդիականացումը։ Նոր համակարգը օժտված է էապես ավելի բարձր տեխնիկական ցուցանիշներով և հնարավորություններով։ Անցումը վերջին տեխնոլոգիաներին և ամպային ճկուն ճարտարապետությանը թույլ են տալիս օգտագործել ժամանակակից բազմաթիվ մասնագիտացված գործիքներ։ Դրանց շնորհիվ համակարգը զարգանում է համընթաց բանկային ոլորտի աճի տեմպերին և միջազգային միտումներին։ Նոր ճարտարապետության և տեխնոլոգիաների կիրառումը էականորեն բարձրացնում է համակարգի արտադրողականությունը, հուսալիությունը և ապահովում է 24/7 անխափան աշխատանք։ Համակարգի մասշտաբայնացվող և ճկուն ենթակառուցվածքը կարգաբերվող է ըստ բանկի պահանջների։ Հնարավոր են տարբեր կոնֆիգուրացիաներ՝ պարզից մինչև շատ բարդ։ Բազմաթիվ մասնագիտացված գործիքների ընտրությունը, դրանց ինտեգրումը և գործարկումը որոշվում է ըստ պատվիրատու բանկի յուրահատկությունների և արտադրողականության պահանջների։ Բարդ կառուցվածքը կարող է օգտագործել բազմաթիվ մասնագիտացված գործիքներ և սերվերներ։ ՀՑ Բանկ համակարգն ունի հարուստ ֆունկցիոնալություն, պարունակում է 50-ից ավել ենթահամակարգ և ինտեգրված է ավելի քան 50 այլ արտաքին տեղեկատվական և վճարային համակարգերի հետ։ Ամեն մի ենթահամակարգ պարունակում է կարգավորումների լայն հնարավորություններ և հատուկ գործիքներ, որոնցով հաշվի են առնվում բանկի առանձնահատկություններն և յուրահատուկ գործընթացները։ Նաև համակարգի ճարտարապետությունը թույլ է տալիս հեշտությամբ կատարել սեփական մշակումներ և ընդլայնումներ անմիջապես համակարգում։ Ընդլայնումները հնարավոր է իրականացնել ինչպես գործող ցանկացած մասում, այնպես էլ ավելացնել ամբողջովին նոր մոդուլներ և ինտեգրացիաներ բանկի և երրորդ կողմի մշակումների հետ։ Լայն տարածում ունեցող ՀՑ հաշվապահական և առևտրական համակարգերը ՀՑ Կորպորատիվ բանկի միջոցով ինտեգրված են ՀՑ Բանկի հետ։ Դրա շնորհիվ բանկի հաճախորդ կազմակերպություններն անմիջապես իրենց համակարգերից կատարում են բանկային գործարքներ և հետևում դրանց ընթացքին, ինչն էականորեն բարձրացնում է բանկի հետ աշխատանքի արդյունավետությունը և հաճախորդների բավարարվածությունը։ Վերջերս «Հայկական ծրագրեր» ընկերությունը էլ ավելի է ընդլայնել հաշվապահական համակարգերում առցանց կատարվող բանկային ֆունկցիոնալությունը։ 2025 թվականին կավարտվի ՀՑ Բանկ համակարգի սերվերի ամբողջական նոր տեխնոլոգիաներին անցումը։ Այնուհետև նոր մասնագիտացված տեխնոլոգիաների կիրառումով էապես կավելացվի համակարգի արտադրողականությունը և հուսալիությունը։ 2026 թվականի վերջին համակարգը կսպասարկի 5 միլիոն հաճախորդ, 20 միլիոն հաշիվ։ Նորագույն տեխնոլոգիաների շնորհիվ համակարգի զարգացումը և ֆունկցիոնալ աճը կընթանան ավելի արդյունավետ և արագ։ Արդիականացման գործընթացի և լուծումների մասին ավելի մանրամասն և մասնագիտական ներկայացման հղումը կարող եք գտնել YouTube հաղորդման մեկնաբանության մեջ։